կտեսնենք թե ինչպես կշարժվի ամեն ինչ առաջ, դա իր աշխատասիրությունից է կախված, մնացածը արդեն, այսպես ասեմ, ժամանակը կորոշի։ Իսկ ինչ վերաբերվում է մրցույթներին, բնականաբար երկիչը յուրաքանչյուր պրոֆեսիոնալ երկիչ, ինքը ինչպես սպորտսմենը, հա, պետք է միշտ այդ տրինաժի մեջ լինի, եւ մրցույթները իրեն հարկավոր են որոշակի, այսինքն տրամպլիններ թռնելու համար, ինչպես նաեւ ամրանալու համար, որովհետեւ անընդհատ համերգներում երկելով դու չես կարող, այսինքն այն մարզավիճակը պահել, ինչ որ դու կարողանաս մրցույթներին պատրաստվել, որովհետեւ պատասխանատվություն մի քանի հարյուր անգամ ես եւս մի փոքր երկում եմ երբեմն, եւ գիտեմ դա ինչ է նշանակում, այսինքն մրցութային կարգով դու որպես ոչ թե երկիչ, համերգի այլ մրցութային երկիչ դեր կասնել։ Բնականաբար յուրաքանչյուր երկչի դա կարևոր է, ինչպես նաեւ կարևորում եմ յուրաքանչյուր երկչի արվեստագետի ստեղծագործական գործունեությունը իր հայրենիքի համար, իր երկրի համար, իր ժողովրդի համար։ Եվ շատ ուրախ եմ, որ մենք, երբ որ մի փոքր քննքի բախվեցինք Սարյանսկի բազար միջազգային մրցույթի ներկայացուցիչ պատվիրակի քննարկման հետ կապված, Մաշայի հետ, երբ որ խոսեցինք, բոլորս գիտեն, որ Ավստրալիայում է բնակվում, ընդունեց առաջարկը, եւ մենք կարողացանք այս ամեն ինչը տանել իր գաղտնակետին, եւ համաձայնեց երկիր իհարկե ներկայացնելու, սա շատ կարևոր բան է։ Երկիչը ստեղծագործող մարդը պարտավոր է, եւ կարծում եմ, որ իր ստեղծագործական կյանքում պետք է իր հայրենիքի, իր ժողովրդի համար միշտ ինչ-որ, այսինքն նշաձողեր դնի, եւ դրանով տրամադրություն ստեղծի եւ հետագա ստեղծագործելու հնարավորություն իհարկե ունի։ Շնորհակալ եմ, եւ Մաշան, պիտի խնդրենք նաեւ ոչ միայն անդրադառնալ, նաեւ ներկայացնել ձեր առաջիկա ծրագրերը, իր ստեղծագործական գործունեության ինչ փուլում եք, Ինչ վերաբերում է ձեր առաջին տված հարցին, մրցույթները ինչքանով են կարևոր, կարծում եմ ամեն երկիչ եւ ամեն երկչի պատրաստ չէ մրցույթներին մասնակցել, եւ ոչ բոլորը կարող են մասնակցել, որովհետեւ նախ ասեմ, որ մրցույթ մասնակցողները հիմա կհաստատեն, որ ահավոր մեծ բեռ է, երբ ոչ թե միայն քեզ եւ քոնուն ես ներկայացնում, այլ ներկայացնում ես մի ամբողջ երկիր։ Ուրիշ հարց, եթե դվոսներին ես մասնակցում ստարտերներին, դա ոնց որ հենց միայն քեզ ես ներկայացնում, ոնց ստացվեց այդ տեսեքո դեմքն է, բայց այստեղ արդեն ներկայացնում ես մի ամբողջ հայրենիքի դեմք, եւ դա շատ բարդ հանձնարարություն է։ Ինչպես վրեժն էլ արդեն նշեց, իհարկե Ավստրալիայում իմ համարակում էի ստացա զանգ, որ պատվիրակ արդեն որոշված է, բայց ինչ-ինչ պատճառներով հիմա այսպիսի հարց կա, պատրաստ եմ ես արդյոք կանգնել հայրենիքի հետքը և ներկայացնել Հայաստանը այս մրցույթին։ Իսկ ես պատասխանեցի իհարկե, եթե հարցը հասնում է հայրենիքին, ես միշտ պատրաստ եմ, որովհետև մենք բացի մեր հայրենիքից ուրիշ ոչինչ չունենք այս աշխարհում։ Եվ այո, այդպես ստացվեց մասնակցությունը, մրցույթները դժվար են, բայց նաև շատ կարևոր են։ Չնայած որ դվոսից հետո ես ինքս ինձ խոստացել էի, որ երբեք ոչ մի մրցույթի չեմ մասնակցում, որտեղ արդեն տարիքս երևի թե չի ներում, միացելս չեն հերիքում, եւ հետո էլ չես մաշ։ Դե ամեն դեպքում մրցույթների մասնակցում են երևի ավելի երիտասարդ տարիքում, որպեսզի ճանաչում ձեր բերան, իսկ հետո արդեն ծավալում են նրանց գործունեությունը։ Դե ես այդպես ինքս ինձ մտածել էի, որ չեմ մասնակցելու, բայց իհարկե եթե Հայաստանի մեր խոսքը վերաբերվում, ես իմ խոստումները մի քիչ նորից հետ եմ ուղում։ Շատ կարևոր են նոր ընկերներ ձեռք բերելու։ Իհարկե տարբեր երկրներում մասնակցությունները արդեն քեզ ճանաչում են տալիս տվյալ երկրի հանդիսատեսի մոտ, ժյուրի անդամների, պրոֆեսոր երկիչների։ Շատ կարևոր է, իհարկե, հիմա այնքան մարդկանց հետ եմ արդեն շփվում ես մրցույթներից հետո, որ ուղղակի տանը երկերով կան քո երկրում հենց լինելով ու երկելով որքան բան չես կարողանում։ Դրա համար ես նաև Ավստրալիայում եմ, երբ գովերվում եմ Հայաստանը, Ավստրալիայում եմ, երկում եմ բազմաթիվ մեծ բեմերի վրա, որտեղ անգամ իմ մտքով չեն ասում, որ կարող եմ երիտ ունենալ, եւ իմ ազգանուն արդեն բոլորը նոր են ճասում, թե որտեղից ես, ինչ ես անում եւ ինչով ես զբաղվում, եւ բարակ չեն տունում նաև հայրենիքից դուրս, գովերվում են Հայաստանը։ Իսկ ձեր ստեղծագործական ստեղծագործական գործունեությունը հիմա դե քանի որ արդեն Հայաստանում եմ, պահը չեմ ուզում բաստողներ, արդեն իմ այցից առաջով պայմանավորվել եմ շատ տաղանդավոր ընկերների հետ միասին, որ երկիր ենք թողարկելու միասին, աշխատելու ենք մի քանի ստեղծագործությունների վրա, և ինչու չէ, եթե կհասցնեմ, ալբոմ կստեղծենք, որ ինձ համար շատ կարևոր է այս պահին։ Շնորհակալ եմ, Մաշ։
Պարոն Կիրակոսյան, հարցը երևի թե ուղված, Սլավյանսկի բազարում մենք ունեցել ենք էլի հա հզոր ձայներին, ունիսկ Վարդուհի Վարդանյանը երկրորդ տեղը գրավեց։ Ի վերջո կբացեք փակագծերը, թե որն էր այս հաջողության գաղտնիքը, արդյոք համառություններ, պատվիրակության, տքնաճան աշխատանքներ, թե արդեն հեղինակությունը, հա, որ այս մրցույթում ունեք, ինչը բերեց հաղթանակի և ինչ խորդ կտակ այլ մրցույթներում, հա, որովհետև թերևս սա առաջին անգամ էր, որ մենք այս մրցույթում նման հաջողություն ունեցանք։ Ճիշտ է, պատմական է մեզ համար, մենք տարիներ շարունակ ունեցել ենք մրցանակներ, բայց այս հարթությունում իհարկե երբեք չեմ ունեցել, համաձայնում ձեզ հետ։ Ես կասեմ 1-2, այսինքն այս յուրաքանչյուր մրցույթ ունի իր կանոնները իհարկե, բայց այստեղ կարևորը ձայնն է, մասնակցությունն է, ճիշտ ներկայանալն է և պրոֆեսիոնալիզմը։ Սա համար առաջին է, տարիների աշխատանքի արդյունք է, որոգում արվել է, կարելի է շահվել։ Երկրորդը, ճիշտ ձևավորված արդեն հարաբերությունների և մտնոլորտի արդյունք է, և երրորդն ամենագլխավորը, լավագույն և ճիշտ մասնակցի ներկայացնելու իհարկե արդյունք ունեցելու։ Այսինքն այս բոլորը միասին, երբ որ միանում են, բնականաբար հաղթում է արդեն իրականությունը։ Բայց ասել, ենտեղ ասում էին, հիշում եք, ասում էին, համաշրջան շատ լավնես, բայց Հայաստանի այստեղ չեն տա մրցանակ։ Ես պատրաստվում եմ երկրորդ մրցանակային արդեն մրցույթային օրին, ու ինձ այդպիսի բան են ասում, ես ես այսքան ճանապարհ եկել եմ, ինչի համար, հնարավոր չի այդպիսի բան, դե բնականաբար երբ արդեն քո դրամատրվածությունը ուրիշ ձև է և դու ոչ թե ուղղակի եկել ես մասնակցության համար, այլ որ ասում եմ կարևորը մասնակցությունն է, ինձ թվում է արդեն իմ համար կարևորը մասնակցությունը չէ, դրա համար չեմ մասնակցում այնպիսի տեղեր, որտեղ վստահ չեմ քաղաքականությունն է իր տիրում, թե իսկապես արվեստը, չնայած շատ բաներ ենք լսել այս մրցույթի մասին, բայց ամեն դեպքում հուսի գնացինք, և այո, իհարկե, երբ որ հավատդ կա, երբ որ ուժը տեղում է և դու ինքդ քեզ հավատում ես քո կողքի մարդկանց, ովքեր քեզ ուժ են տալիս, նաև ովքեր քո կողքին են եղել ու կան ու կլինեն, այդ ամենամեծ գրավականն է, որպեսզի դու չկոտրվես անգամ առաջին մրցութային օրվանից հետո, երբ չորրորդ տեղում ես և շատերն են թևաթափ լինում այդ պահին, երկրորդ օրը կգնաս և ավելի ուժեղ էներգիայով և ավելի զիլ երեք կունենաս, այդ երևի թե միակ գրավականն է, իսկ Վարդուհի Վարդանյանի նման երգչուներ մեր երկում շատ քիչ են եղել, կարծում եմ այդտեղ քաղաքականությունն է խոսել այդ թվերին նաև։ Շնորհակալություն շատ, հարց խնդրեմ։ Չէ, միկրոֆոնս մեզ խոսում եմ։ Շատ լավ, այլ հարցեր չկան, մեր հարցերը սպառվեցին, դուք ավելելու բան ունեք։ Ես, այո, արդյունքից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել Արմենպրեսին կազմակերպելու համար, բոլոր հյուրասիրային լրատվականները, ովքեր հիմա այս պահին միացած են, ուզում եմ շնորհակալություն հայտնել իրենց և ողջունում եմ իհարկե, մինչ մեր կարը նաև նրանց կողմից արձագանքի համար, թե ինչպիսի մեկնաբանություններով էին արձագանք, ուզում եմ շատ կարևոր են, շնորհակալություն ձեզ, ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Բելոռուսի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ռազմիկ Խումարյանին, ով իրապես առաջին օրվանից, բացման իսկ օրվանից մեզ հետ է եղել, փակման օրը, թե այսինքն գալա համերգին, թե վերջին մրցութային օրվան, քանի որ միասին էր այդ ամբողջը, իսկ տիկնոջետ միասին այն տեսանյութը, որը որ կա, դա մեր տեսպանն է, իսկ տիկնոջետ, իդեպ փակագծերը բաց են, կանգնած բանով եռագույնով, որից հետո նաև հատուկ իհարկե մեր մասնակիցներին հրավիրեց և հյուրասիրեց հայկական ձևով և այն են, և այսպես մեր կողքիներ շնորհակալություն իրեն։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել, քանի որ մեզ մոտ համագործակցություն կա սկսված արդեն նախորդ մրցույթում Մոնգոլիայի Հանրապետությունից, երբ որ վերադարձանք, մեր գործընկերոջ Flying Armenia-ին մեզ աջակցության համար շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ ձեր աշխատանքի համար, մեկական ենք ստացել ձեր շնորհավորանքները և շնորհակալություն։